Բարև, այսօր առցանց կզրուցենք Ֆրանսիայի հասարակական գործիչ Հիլդա Չոբոյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև։ Շնորհակալություն անգամ ևս մեր հրավերին տարածելու համար։ 44 օրյա պատերազմին նկատվեցավ ընդհանրապես ՀԱԳ-ի Մինսկի խմբակի թերակատարության բացակայություն։ Թերևս առավել ևս Ֆրանսիայի բարակային։ Իսկ հիմա վերաշխուժացման միտումներ գերեվին։ Ինչպես կմեկնաբանեք։ Շատ առարգայական պատճառներ կային, որ Մինսկի խումբը բացառվի գործընթացներին։ Նախ Ադրբեջանի եւ Թուրքիո միասին կազմած այդ տանդեմն է, որ ուժի միջոցով խնդիրը լուծելու հագամետ էր, այսինքն այդ բաններ այդ ուղղությամբ կաշխատեր։ Միացյալ Նահանգներու ներքին խնդիրները, ընդրություններ եւ այլն, եւ այդ իրողությունը, որ Ֆրանսիան առանցին բավական գշիկ չուներ Մինսկի խումբը վերահաստատելու, այդ պայմաններու մեջ, երբ գրնանք երևակայել, որ Ռուսաստան առանցին խոսակցության մեջ էր Թուրքիայու հետ եւ ազերիներու հետ անշուշտ, Թուրքիայու հետ։ Այս պայմաններու մեջ բնական էր, որ Մինսկի խումբը չեզոքացվի, բայց Մինսկի խումբի չեզոքացումը գրնար միայն ժամանակավոր լալ, որովհետեւ միջազգային ֆորմատ մնե, միջազգային ցեվաչափ մնե, որու մեջ յուրաքանչյուր երկիր իր մոդեցումները եւ իր շահերը ունի, մասնավորապես նախագահության մեջ, որտեղ նախագահության դրված է Մինսկի խումբի ընդհանուր պատասխանատվությունը, նախագահության մեջ է, որ գործընթացները կշարունակվին, ուրեմն հետեւաբար շատ բնական է, որ պատերազմին ետք Երբ պատերազմի ժամանակ չեզոքացված էր, պատերազմին ետք ջիքեր կտապվին երկու կողմէ, թե Միացյալ Նահանգներու կողմէ եւ թե Ֆրանսիայի կողմէ, եւ Ֆրանսիան քաջալերված է Միացյալ Նահանգներու վերագանքման, Մինսկի խումբի վերագանքման չանքերեն։ Հետեւաբար երկուքը միադեղ գրնան որոշ հաջողության հասնել, մասնավորապես երբ գիտենք, որ Ռուսաստան նաև ինք հետաքրքրված է, որ Մինսկի խումբի ցեվաչափը գրգին կորզարույթի մեջ լա, այսինքն գրգին կորձ է, բարձրապես որովհետև Ռուսաստան ինքը ներգացության մեջ է, թե Դոնբասի մեջ, Թուրքիո այսպես հարցագողական քաղաքականությամբ, բաներու, զենքերու վաճառքի եւ այլն, եւ թե Ադրբեջանի այսպես բացարձակաբաշխության թիմաց։ Հետևաբար կգարձեմ, որ Մինսկի խումբի գործընթացը պիտի վերագանքնվի, որովհետեւ երեք կողմերն ալ գուզեն այսօր, որ Մինսկի խումբը վերագանքնի։ Այս է, նպատակները այս են, ոչ թե հայամետ շարժումը սկսիլ եւ այլն։ Եթե նայինք Հայաստանի կողմը, հայկական կողմին նայինք, կհասկանանք նաև, որ Հայաստան եւս հետաքրքրված է Մինսկի խումբի վերագանքման գործընթացի հագամետ է, այսինքն գուզեն եւ բնական է, որովհետեւ մեկ կողմը բանակցություններն են, մյուս կողմը չլուծված խնդիրներ կան այս գացության մեջ, Հայաստան եւ հայկական կողմը գհուսա, որ բանակցություններու միջոցով չլուծված խնդիրներու որոշ չափով լուծումներ բերվին եւ այս է իրավիճակը։ Իսկ Փարիզի օժանդակությունը կամ արբանյակներ վաճառելը Բաքուին զուտ տնտեսական գործարքի սահմաններու մեջ է, ի վերջո Ֆրանսիան խաղաղ ղեկավարման միջնորդ է եւ գիտե թե իր կողմէ վաճառված զինուժը ինչի պիտի դրամատրվի։
Նայեցեք, այս արբանյակներու մասին ցեզ յետալ արդեն խոսած ենք, արբանյակներու խնդիրը մոտ 6-7 դարվա խնդիրը 2014-ին սկսած խնդիր է եւ ես կգնամ վստահեցնել, որ այս զուտ տնտեսական կորձավիտ է Ֆրանսայի համար, իսկ Ադրբեջանի համար հավանաբար ոչ միայն զուտ տնտեսական, այլ նաև քաղաքական աստեցության լծակուն է։ Ֆրանսայի համար ուրեմն կարելի է այսօր ասել, որ բادرազմեն յետք եւ բادرազմի հետևանքով Ֆրանսայի մեջ հայամետ շարժումը շատ մեծ թափառած է, մասնավորապես աչագորմյան գուսակցությունները, իսկ ցախագորմյանները, ընկերբարականները եւ այլն, չխոսենք համայնավարներու մասին, գհետևին այս ընթացքին։ Ուրեմն շատ այսպես հայամետ մթնոլորտ ստեղծված է, գսեմ աչագորմյաններու, որովհետև այսպես սահանք մը եղած է, հայթադիկ խնդիրը ավելի աչագորմյաններու ցերքն է այսօր Ֆրանսայի մեջ։ Եվ աչագորմյանները շատ հսկայուն դարձած են, մասնավորապես գրոնական աստագի հետևանքով, այսպես պամծ կներկայացնեն խնդիրը, քրիստոնյա հայերը հալածվին եւ բնաճնշման ենթակայեն իսլամական երկու երկիրներու միացյալ ուժերու կողմէ։ Ուրեմն հետևաբար այսօրվա այս մթնոլորտեն օգտվելու համար Հայաստան նախաձեռնություններու պետք է թիմե։ Եվ կխոսենք արբանյակներու մասին։ Արբանյակներու հարցը սկսած է մոտավորապես 7 տարի է վեր այս խնդիրը գա, արբանյակները վաճառվեցան, վերջին վաճառքները բաներու ավելի արբանյակներեն ավելի զինական ոլորտին կպատկանի, որտեղ արբանյակները միայն սիվիլ բաներու համար էր, գործազության համար էր, ըստ օրինի, այդպես հայտարարված է։ Բայց ատկեյետ եղան նաև 2000, եթե չեմ սխալի, 2018 թվականին մինչև 20 եղան նաև զենքերու վաճառք, զենքերու մասնիկներու վաճառք եղավ Ադրբեջանին։ Ուրեմն այս հարցի մեջ երկու թերագադարներ կան, որոնք իրենց գործը չեն կատարել։ Մեկը ֆրանսահայության ղեկավար մարմին գոչվածն է, ղեկավար կամ համագարկող մարմին գոչվածն է, որ միայն գխոսի այս խնդրի մեջ եւ առաջարկ չի ներկայացնել։ Երկրորդ Հայաստանն է, որ ոչ մեկ առաջարկ կներկայացնի։ Ուրեմն այս բանը գա, այս իրողությունը գոյություն ունի եւ որոշ չափով Ֆրանսայի քաղաքական դասը, որ գիտե թե այս վաճառքները կատարված են եւ որ արբանյակները հավանաբար գործածված են հայերու դեմ Արցախյան պատերազմի ժամանակ, որոշ չափով պատասխանատու կսկան իրենք սիրենք, եթե ոչ հանցավոր կսկան։ Բայց այս հանցանքի զգացումեն օգտվող չկա։ Հայաստան պետք է անհաբաղ անչրբեդային գազագերբություն ստեղծի, չեմ գիտեր ինչպես կսեն, une société spatiale։ Եվ եթե իմիջոցները չունի անշուշտ այսօր արբանյակներ կնելու եւ այլն, այս պայմաններու մեջ, այս պայմաններեն օգտվելով Հայաստան պետք է թիմե ֆրանսական իշխանություններուն, որովհետեւ համագործակցություն ստեղծվի այս ոլորտի մեջ, արբանյակներու ոլորտի մեջ եւ այդ համացայնությունը կարելի է։ Այս քաղաքական համագործությունը, քաղաքական շրջանակներու համագրանքը Հայաստանի հանդեպ պիտի գործվի, եթե հստակ առաջարկներ չկատարվին այսօր։ Երկրորդ, այս համագործակցությունը պետք է գեթոնանա ֆրանսայական արբանյակներու ինչպես եմ արդյունքներեն գործունեության արդյունքներեն օգտվելու ուղղությամբ։ Հայաստան պետք է կարողանա ֆրանսական արբանյակները գործածել։ Եթե այս բոլորը չլա, մենք միայն կխոսենք։ Եթե հստակ առաջարկներ չկատարվին այս ոլորտի մեջ, օրինակ, սա մեկ օրինակ է, ուրիշ օրինակներ շատ կան։ Հիմա Ֆրանսա ինք հետաքրքրված է Մինսկի խումբի վերականգնման գործունեությամբ, վերականգնման բանով, գործընթացով։ Բայց այսօր թիմած Հայաստան նաև, որովհետև
Հայաստանի համար օգտավետ է Ֆրանսայի վերամիացումը Մինսկի խումբին կամ Մինսկի խումբի ոտքի գանքնիլը, այսօր գողքին Հայաստան պետք է նաև ինքնին քաղաքականություն ունենա։ Եթե Հայաստան այս միջավայրեն չօգտվի, այս նոր ստեղծված մթնոլորտեն չօգտվի, այս բոլորը բարակ խոսքեր են։ Այս բոլոր համագրանքի խոսքերը, այցելությունները եւ այլն բարակ խոսքեր են, որովհետեւ սա այս մթնոլորտը պիտի հանդարտի որոշ ժամանակ մվերջ, հավանաբար, եթե վճռական քայլեր չառնվին այս պայմաններում մեջ այսօր։ Հետևաբար մեծ գործ կա անելիք եւ այդ գործը առաջարկներու մեջ է, առաջադրանքներ պետք են հայկական կողմը պետք է գիտնա օգտվել այս պայմաններեն։ Շատ լավ։ Իսկ հիմա Ֆրանսիայի խորհրդարանին կներկայացվի հայ ռազմաքերիներու վերադարձի բանջի բանացերի նախագիծ։ Գրեթե նույն ադեն, որ Միացյալ Նահանգներու կոնգրեսին մեջ կներկայացվի նման բանացերմը։ Ասիգա համանախագահող երկու երկիրներու միջև համատրումը կենտատրե։ Ես կգարձեմ, որ պետք է դարբերություն տնել երկու երկիրներուն, երկուքն ժողովրդավարական երկիր են, պետք է դարբերություն տնել կառավարական շրջանակներու, կորզացի իշխանություններու եւ խորհրդարանական շրջանակներու միջև։ Այսօր հստակ է, որ Ֆրանսիայի մեջ առնվազն եւ ամերիկանին բանը կպատահի, հստակ է, որ Ֆրանսիայի բարակային նույնիսկ հագաթություն կա խորհրդարանական շրջանակներու եւ արտաքին գործոս նախարարության միջև։ Չխոսենք տակավին նախագահի մասին, որ բոլորովին դարբեր հաստատություն մնե եւ որու հագաթությունները ծանոթ են արտաքին գործոս նախարարության հետ։ Ուրեմն պետք չէ հետևցնել ամիջապես, որ ասիկա pedagogan մեկ կորձունեություն է եւ այլն, բայց պետության վրա աստելու լծակներ կորություն ունին, այսինքն pedagogan կորձընթացներու վրա աստեցություն կորություն ունի։ Մասնավորապես այս ռազմաքերիներու խնդրի մեջ, որ համամարտկային մեկ բան է, այսպես մեծ խնդիր է, մասնավորապես այս Բաքվի այս ահրելի Բաքվի մեջ ստեղծված այս ահրելի փածոտիա թանկարանի բարական, այսպես ասած քաղաքագիրտ աշխարհի աչքին այս բոլորը փուշեր են, որոնց մասին կարելի է կորձել եւ կարելի է աստեցություն կորձել երկիրներու վրա։ Իմ կարծիքով, եթե Միացյալ Նահանգները, եթե Մինսկի խումբը եւ մասնավորապես Միացյալ Նահանգները այս գործի մեջ կորձնական դառնան, ավելի կորձոն դառնան, այս խնդիրը կգնա լուծում գտնել։ Եթե մինչ այդ ուրիշ ավելի սարսափելի լուծումներ չդրվին Ադրբեջանի կողմէ։ Բայց այսօր ցեզի կգնամ վստահեցնել, որ Ֆրանսիայի մեջ Ադրբեջանի եւ Թուրքիո համար շատ դժվար օրեր են քաղաքականապես, ամբողջ պատերազմի ընթացքին Ադրբեջանի տեսփանը փորձեց այսպես հոտվածը ի պաշտպանություն ադրբեջանական քիզին հոտվածը հրադարագել տալ, ամբողջ մամուլը մերժեց իր հոտվածը։ Այնպես որ ընդհանուր մթնոլորտ մկոյություն ունի, որ գրնա աստել pedagogan բաներու վրա, բայց եթե հայկական կողմը կորձոն չդառնա, կորձոն եւ այսպես ասենք կորձոն աստակ չդառնա հայկական կողմը, այս բոլորը պիտի հաբարին եւ պիտի ջաբարին, ինչպես կսեն, եւ պիտի մորցվին այս բոլորը։ Հիմա անդրադառնանք Ֆրանսա-Թուրքիա հարաբերություններին։ Անկարայի հետ Փարիզի հարաբերությունները վերջին շրջանը նկատի ունենալով ինչ ոլորտ կապրին, նկատի ունիմ հատկապես հարավային Կովկասը
եւ արևելյան միջերկրանը։ Հագաթությունները ոճի մեջ են, ոչ շահերուն մեջ։ Ուրեմն իր ներքին լսարանին համար, մասնավորապես ներքին եւ արտաքին իսլամական աշխարհի լսարանին համար, Էրդողան թիրքը այսպես վճռած է ինքն իրեն համար, բամը սկսած է, այսպես թիրքորոշումներով այսպես ամբողջ համագարկը ստեղծած է, ուր քրիստոնյա աշխարհի թեմ, այսինքն գիտեք Ֆրանսա քրիստոնյա աշխարհ չէ, ժողովրդի մեջ քրիստոնեությունը պատմականորեն գոյություն ունի, բայց լաիկ երկիր է Ֆրանսան, բայց իսլամական աշխարհի մոտ այսպես իր խաղակարգերը հզորացնելու համար Էրդողան այս ոճը, այս հարցագողական արևմուտքի թեմ հարցագողական ոճը որտեղած է եւ խնդիրը իմ կարծիքով այս ոճն է եւ իր հարցագողաբաշտ քաղաքականությունն է որոշ դերեր օրինակ Լիբիա եւ օրինակ միջերկրականի մեջ մասնավորապես Հունաստանի թեմ որ գհագաթրվին իր թրկական շահերը գհագաթրվին Ֆրանսայի եւ Եվրոպայի շահերում ուրեմն եթե հարցը միայն հագաթությունը լար եւ այս անձի հետ կարելի լար խոսիլ եւ երկխոսությունը ստեղծել այս խնդիրները գրնային լուծվիլ բայց այսօր հարցը Էրդողանի անձնավորությունն է վաղը եթե Էրդողանը չմնա այլևս եւ Էրդողանի դեր շատ ավելի այսպես քաղաքագիրտ ծևով Թուրքիո շահերը պաշտպանող մեկ ղեկավարությունը ստեղծվի Թուրքիո մեջ այս խնդիրները գլուծվին ուրեմն հագաթությունները միայն Էրդողանի հարցագողաբաշտ քաղաքականության եւ մասնավորապես հարցագողաբաշտ այնպիսի շրջաններու մեջ ու Ֆրանսա իր շահերը կպաշտպանի հարցը այս է եւ ոչ Թուրքիո հետ Ֆրանսան Թուրքիո հետ այսօր շատ շահեր ունի եւ շատ համադեղ շահեր ունի ճիշտ է որ թուրքական տնտեսությունը անգում գաբրի այսօր եւ շատ ներդրողներ ֆրանսացի ներդրողներ գկաշվին Թուրքիայեն բայց Թուրքիան առայժմ այնքան adin որ Թուրքիան այսպես է այսպիսի ռազմավարական դերմը գտնվի եւ այսպես ուժը կներկայացնի արևելքի եւ արևմուտքի միջև եւ այլն այդքան adin դակավին գգարձեմ իսկական հագաթություն պիտի չլա Թուրքիո հետ եւ այսալ նաեւ Հայաստանի համար մեծ առիթմն է ուրեմն երբ կխոսեինք համագրանքի մթնոլորտի մասին այսալ այդ մթնոլորտի մաս կգազմի այդ մթնոլորտը հզորացնող մեկ աստակ է այսօր իսկ Անկարայի հետ հարաբերությամբ Ֆրանսան ցեղասպանության կորձոնեն արդեն Արցախյան կորձոնին անցած է թե թերգա ցեղասպանության հետ կապված տխտածրար օրինակ ժխտողականության քրեականացում շատեր կմտածեն որ այս համագրանքի այսօրվա մթնոլորտի մեջ եւ այս նոր ստեղծված միջավայրի մեջ հնարավորություն կա բաճելիության օրենքը վերագանքնելու ես ալ կգարձեմ որ այդ հնարավորությունը կա բայց սա նաև առաջնահերթություններու խնդիր է եթե այսպես մեկ փանդանք մեկ կարելիություն ստեղծենք որ հայ համայնքը պիտի կոհանա այսպիսի օրենքի կորձընթացով որտեղ երկար կորձընթաց պիտի լասա գգարձեմ որ
մյուս խնդիրները պիտի մոռացության դրվին։ Ուրեմն սա նաև քաղաքական մտածողության խնդիր է։ Արդյոք մեր ղեկավարությունը պիտի այս զուգակի մեջ ինա եւ պիտի Արցախի այժմեական խնդիրը Հայաստանի քոյութենական խնդիրը պիտի զիջի ցեղասպանության մերժումի քրեականացման օրենքիմը, որ ոչ մեկ ցևով ապահովված է այսօր, արդյոք պիտի զիջինք այս բոլորը, որովհետեւ նոր գործընթացը սկսի։ Մեկ, երկրորդ, ճիշտ է, որ Ֆրանսիայի մեջ թրքական համայնքներու քոյությունը նաև այս ժխտողականության խնդիրը օրակարգի վրա գբեր է։ Վերջերս մենք խոսակցություն ունեցանք ուսուցիչներու հետ, ֆրանսիացի ուսուցիչներու հետ։ Գիտեք, որ Ֆրանսիայի մեջ 2000 ագան թվականներին սկսյալ արդեն, այսինքն 2001-ին սկսյալ արդեն դասակիրքերու մեջ հայոց ցեղասպանության դասավանդումը գոյություն ունի գա։ Եվ ուսուցիչները շատ մեծ դժվարություններ ունին այսօր, որովհետև թուրքական հյուպատոսարաններու եւ տեսփանության միջոցով ստեղծված կազմակերպություններ աշակերտներուն եւ իրենց ծնողներուն գսորվեցնեն, թե ինչպես պետք է հերքեն ցեղասպանությունը եւ ինչպես պետք է քննադատեն եւ ներկա չգտնվին այդ ցեղասպանության դասավանդության բահերուն։ Այս խնդիրը գոյություն ունի, բայց սա նաեւ հասարակական խնդիր է։ Եթե հայ համայնքը հասարակության մեջ ճիշտ աշխատանք կդանի, գարձեն որ atke յետք է որ կարելի է երևակայել, որ Ֆրանսիայի մեջ կարելի է ցեղասպանության արգելքի, այսինքն ուրացման, քրեականացման օրենքը ընդգրկվի այս համագարկի մեջ։ Բայց մինչ այդ կգարձեմ, որ այժմեական ամենակարևոր խնդիրը այսօր Հայաստանի ապահովության, այսինքն ինչպես կսեք անվտանգության եւ մասնավորապես Արցախի ապրելու իրավունքի եւ հզորացման գործընթացը։ Ուշագրավ էր ֆրանսիական ձեռագույթի պատվիրակության այցելությունը ապրիլի 24-ի առիթով։ Ձեռագույթի նախագահային հայտարարությունները կամ ընդհանրապես երևույթը ինչ մեկնաբանություն ունի, ճանաչումը կամ ապրիլի 24-ը ոգեգոճման օր հռչակել են զատ օրվան քաղաքական գործընթացներուն հետ գավերսվի։ Ուրեմն շատ հետաքրքրական նախ հարցումը շատ կարևոր հարցում է եւ շատ հետաքրքրական այցելությունը ներ Ժերար Լարշեի եւ իր պատվիրակության այցելությունը։ Միաժամանակ ուրիշ պատվիրակությունը Արցախ գնաց, Արցախի բարեկամներու շրջանագի պատվիրակությունը։ Ուրեմն Ժերար Լարշեի ելույթները մոդեն պետք է քննել հասկանալու համար, թե ինչ կպատահի։ Ըստ դերեկություններու Ժերար Լարշեի այցելությունը զուտ խորհրդարանական այցելություն էր, թեև ինքը կսեր, որ վերջին օրը իր նախորյակին արդեն հանդիպում ունեցած էր նախագահի հետ, բայց Ժերար Լարշեի ընդհանրապես ձեռագույթի եւ ազգային ժողովի մեջ ընդունված այդ որոշումը, որ Ֆրանսիա պետք է ճանաչի Արցախը, Արցախի անկախությունը, ընդհանրապես ընդդիմության հանդիպեցավ կառավարության մեջ, ոչ նախագահի կողմէ բացահայտ կերպով, բայց գործնականապես այո։ Ֆրանսիայի իշխանությունները, նախագահ եւ արտգործ նախարարություն մեծապես հետաքրքրված են Մինսկի խումբի վերականգնումով։ Ուրեմն այս գործընթացը կգործածվի նաև ֆրանսիական պետության կողմէ, որովհետեւ Մինսկի խումբը վերականգնվի եւ Ֆրանսիա իր դերը գտնի Մինսկի խումբի ցեվաչափի մեջ։ Խորհրդարանական այսպես նախաձեռնությունը գխոսի երկրի մթնոլորտի մասին,
երկրի մեջ դիրող հայամետ մթնոլորտի մասին։ Եվ այս առումով պետք է գիտնալ, որ Ժերար Լարշե ռեպուբլիկյան է, հանրապետական է, եւ իշխանությունները Մակրոնի գուսակցությունն են, Մակրոնի գուսակցությունն է մեծամասնությունը, ուրեմն հանրապետականներու, ցախագորմյաններու, այսինքն գերվարականներու եւ այլնի եւ կառավարության միջև հակադրություն գոյություն ունի։ Մոդադենեն հունիս ամսուն շրջանային խորհուրդներու ընդրությունը բիգիլա եւ 1 տարին նոր նախագահական ընդրություն բիգիլա։ Ուրեմն ամեն մարդ կպատրաստվի այս ընդրություններուն, ինչպես նախագահը կպատրաստվի նաեւ Ժերար Լարշեն, որ աշակերտներու, այսինքն նախկին գոլիստներու, ասենք, ամենափայլուն ներկայացուցիչն է, ամենափորձառու քաղաքագետն է։ Իսկ մյուս քաղաքագետները, որոնք այս կուսակցության մեծ անուններն էին, Սարկոզի եւ այլն, Շիրակը մահացավ, Սարկոզին քաղաքական դաշտեն հեռացած է եւ այլն, գմնա Ժերար Լարշե։ Եվ Ժերար Լարշեի այս այցելությունը անգամ թերևս ծեր բոլոր հարցումներուն ես այսպես պիտի պատասխանեմ, Ժերար Լարշեի այցելությունը պետք է օգտագործվի առաջարկներ անելու Ժերար Լարշեի։ Ինձ ցեզի առաջարկած 1-2 քաղաքապարներս պետք է Հայաստան անպայման առաջարկե Ժերար Լարշեի։ Եվ Ժերար Լարշեի միջոցով խորհրդարանի երկու սենյակներու միջոցով պետք է ջնշում բանեցվի իշխանություններու վրա։ Եվ այս նախընտրական շրջանի մեջ այս ջնշումները կարելի է հաջողությամբ պսակվի։ Իսկ վերջին հարցումը, թե Ֆրանսիայի ազգային ժողովը եւ թե ձեռագույտը որտեքրեցին Արցախի, ավելի ճիշտ է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչումի անհրաժեշտության մասին բանացել։ Ինչ կնշանակեն այդ որոշումները։ Կգարձեք, որ նախագահը քաղաքական հարմար բահուն կօգտագործի այդ խաղակարգը։ Այո, պիտի օգտագործի նախագահը, բայց ինչի համար։ Հետաքրքրական է գիտնալ, թե ինչի համար պիտի օգտագործվի Արցախի ճանաչման համար, թե Ֆրանսիայի թերագադարությունը բարձրացնելու համար։ Գարձիկով երկրորդն է։ Առաջինին համար կգարձեմ, որ ազանցիալ խնդիրները լուծելու համար պիտի օգտագործվի, ասենք, օրինակ Արցախի ապահովության, օրինակ մշակութային գոտորներու խնդրի մեջ, որ շատ աղմուկ հանած է բանի մեջ, Ֆրանսիայի մեջ, օրինակ Արցախի ստատուսի, այսինքն գաղթավիճակի խնդիրը առաջ բերելու համար, այո, բայց Արցախի ճանաչման ես չեմ կարծեր Արցախի ճանաչման համար։ Այս բոլորը շարունակված են իրարու։ Մեկը Ֆրանսիայի թերագադարությունն է, Մինսկի խումբի վերականգնումը, թեպի այդ իրագործումը այս ազանցիալ կարևոր խնդիրները ռազմաքերիներու, գոտորներու, պատմական հուշագոտորներու եւ ապահովության գաղթավիճակի եւ այլնի խնդիրները, այս բոլորը մինչեւ վերականգնումը բանի Մինսկի խումբի հավանաբար պիտի օգտագործվի։ Եվ ընդհանուր մթնոլորտը Ֆրանսիայի մեջ մամուլը, գիտեք, օր չանցնի ու Հայաստանի ինբաստ հոդված լույս չտեսնի եւ շատ խորքային հոդվածներ, փիլիսոփաներ, իրավաբաններ եւ մասնավորապես մտավորական շրջանակներում մեջ իսկապես այսօր Հայաստանի ինբաստ մեծ շարժումը գոյություն ունի եւ այս շարժումը իսկապես պետք է օգուտ բերե Հայաստանի այս իրավիճակի մեջ, երբ Հայաստան իսկապես պետք ունի ոչ միայն այս մթնոլորտին, բայց այս մթնոլորտի բերումով Հայաստան պետք ունի
իր խաղակարգերը առաջ տանելու եւ իր ապահովության հարցերը լուծելու համար։ Շատ լավ։ Անկարը շնորհակալություն մեր հրավերին տալու համար։ Խնդրեմ, Արեն, շատ սիրով ծնեսություն։ Շատ